հարցու պատասխանը նախատեսված Արցախ հանրապետության կառավարության անդամների հետ հարցերի համար խնդրում եմ գրանցվել, սիրելի պատգամավոր։ Պարոն Բաղունց, պարոն Ստեփանյան, Գալստյան, Տիկին Հակոբյան, Հովանեսյան, Մուսիյան, Մելքումյան, Սարգսյան Դավիթ, Հարությունյան Արտուր և Աղաբեկյան Արամայիս, կան ուրիշ հարցեր, չկան։ Պարոն Բաղունց, խնդրեմ, թող պատարասվի պարոն Ստեփանյանը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, Արցախի հանրապետության կառավարության հարգարժան անդամներ, հարգելի գործընկերներ, նոյեմբեր ամսվա տվյալների համաձայն պատերազմի ընթացքում Հայաստանի հանրապետությունը տեղափոխվել մոտ 90,000 Արցախի բնակիչ, մինչ այսօր վերադարձել են 53,000. Կա լուրջ մտավախություն, որ այդ 30-35,000-ը առաջին իսկ հնարավորության դեպքում կլքեն Հայաստանի Հանրապետությունը։ Նախ ինչքանով են հավաստի այս տվյալները և ինչ ծրագրեր կան մեր բնակչության գրեթե 1/4 մասի օպերատիվ վերադարձի պայմանների ապահովման։ Եվ երկրորդ հարցս, մոտ 15 օր առաջ ազգային ժողովում հերթական քննարկումներից մեկում ուշադրություն եմ հրավիրել Ադրբեջանի նախագահի այն հայտարարության վրա, որ Արցախի տարածքը մտնող օտար երկրացիների, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձինք, պետք է թույլատրություն ստանան ադրբեջանական կողմից։ Նման մի հայտարարություն հնչեց խաղաղապահ ուժերի ղեկավարության կողմից, ինչը լուրջ մտահոգություն է առաջացնում մեր բնակության մոտ։ Նման տենդենսների վտանգավորության աստիճանը համարժեք եմ համարում մեր կարգավիճակի հանդեպ ոտնձգությունների կամ պաշտպանության բանակի կազմալուծման պահանջների։ Ոնց կմեկնարկեք այս իրավիճակը։ Շնորհակալություն։ Առաջին հարցին պատասխանում է Տիկին Մանեթ Հանդելյանը։ Հարգարժան գործընկերներ, հարգելի պարոն Բաղունց, տվյալը, որը հնչեցրեցիք, ես ենթադրում եմ, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալն է և կայքում, որոնք իրենք տեղադրում են, թե ինչքան մարդ է վերադարձել Արցախ։ Եվ այդ տվյալները նրանք ստանում են ավտոբուսներով Արցախ վերադարձող քաղաքացիների մասով, որը որ ստուգում են իրականացնում։ Սակայն ստույգ տվյալը բնականաբար դա չէ, ինչու, և ես հիմա կպարզաբանեմ, թե ինչու ենք մենք վստահ, որ մոտ 100,000 մարդ է վերադարձել Արցախ, որովհետև մենք ուղիղ ֆինանսական աջակցության մեխանիզմ ունենք, որ մարդիկ ստանում են հենց Արցախ փոստից։ Այսինքն, այդտեղից ստացող ֆինանսական ուղակի աջակցության թիվը անգամ գերազանցում է, այնինչ հնչեցվել է, և այստեղ նաև ներառված չեն, ինչպես գիտեք, աշխատող մարդիկ և տղամարդկանց կատեգորիան 18-ից 58 տարեկան։ Հետևաբար, երբ որ մենք ավելացնում ենք և մեր ազգաբնակչության այս թվականակը տոկոսային առումով ավելացնում ենք, ակնհայտորեն մեզ մոտ վերադարձել է մինչև 100,000 մոտավորապես քաղաքացի, և այդ դեպքում ինչպես են նրանք եկել սեփական ավտոմեքենաներով, տարբեր միջոցներով, նույնպես եկել են Արցախ, որը չի արձանագրվում այդ տվյալների մեջ։ Այնպես որ ուղղակի իրենց հետ ուղիղ աշխատանքի արդյունքում մենք վստահ ենք, որ Արցախում ապրում են, ինչպես ես նշեցի, մոտավորապես այդ թվի քանակի, թվականակի մարդիկ, ասեմ ավելին, գալիք երկու ամսվա ընթացքում մենք ամբողջական ընտանիքի կարիքների գնահատման միջոցառում ենք իրականացնելու, որով բառացիորեն արձանագրելու ենք Արցախում ապրող համարյա թե բոլոր ընտանիքներին կազմը և թվաքանակը, որը մեզ էլ ավելի ստույգ հնարավորություն կտա ճշգրիտ թվեր հնչեցնելու, բացի այն ինչի ճանապարհով, որ այս տեղեկատվությունը հիմա ես ձեզ տրամադրում եմ։ Թերևս այդ մասով արդյունքում, այսպիսով ամփոփելով Հայաստանի Հանրապետությունում ձեր գնահատականը ինչպիսին է, ինչքան բնակիչ կա Արցախից Հայաստանի Հանրապետությունում տվյալ պահին։ Արցախից Հայաստանում բնակվող այս պահին գտնվում է մոտավորապես 40,000 բնակիչ, և մեր քաղաքացիների այն հատվածն է, որը տեղահանված տարածքից է, և Ադրբեջանի օկուպացիայի հետագա գտնվող տարածքների մեր տեղահանված քաղաքացիների 60% են մոտավորապես, 30%-ը վերադարձած են, իսկ նաև որոշ քաղաքացիներ, որոնք մեր վերահսկողության տակ գտնվող տարածքից են, սակայն դեռևս չեն վերադարձ։
դարձել, մոտավորապես բաշխում այսպիսին է։ Եթե այլ պարզաբանման կարիք կա, ուրախ կլինեմ։ Արձականքելու իրավունք չունեմ, բայց թվերը 100,000 վերադարձող և 40,000 Հայաստանի Հանրապետությունում այդ արդեն ամբողջ Արցախի Հանրապետության բնակչությունն է։ Այո, եւ ամբողջ ստացվում է, որ Ղարաբաղում մարդ չի մնացել։ Չէ, կարող է սխալ հասկացա։ Մոտավորապես 100,000 վերադարձել է Արցախ, մոտավորապես 40,000 Հայաստանում։ Շնորհակալություն, 7-րդ հարցին պատասխանում է Արցախի Հանրապետության արտգոսնախարար պարոն Բաբայան։ Հարգելի բարեկամներ, ուրեմն լիովին հասկանալի այդ մտահոգությունները կախված Արցախ ելքի վերջի, այսպես ասած, զարգացումներին, բայց ես ասեմ հետևյալը։ Նախ եւ առաջ հասկանանք այդ փոփոխությունների անհրաժեշտությունը։ Այնպես չէ, որ փոփոխությունները մեզ պարտադրվել են։ Որևէ արմատական փոփոխություն կարգի հետ կապված տեղի չի ունեցել։ Այսինքն մենք շարունակում ենք տրամադրել վիզաներ այն երկրների համար, որոնք պետք է ստանան համապատասխան ուրեմն վիզա, բացի դրանից երկրներ կան, որոնք պետք չի որպեսի վիզա ստանան, բայց այնուամենայնիվ նրանք պարտավոր են, նրանց քաղաքացիները գան Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության մշտական ներկայացություն և ստանան համապատասխան ուրեմն փաստաթուղթ, որ թույլատրվում է իրենց մուտքը Արցախի Հանրապետություն։ Ինչի համար է մի քիչ ավելի, այսպես, կանոնակարգվել այդ գործընթացը, որովհետև օրինակ ռուս խաղաղապահներն են մեզ հետ, մենք այսպես բավականին սերտ կապի մեջ ենք, նրանք մտահոգություն ունեն, որ կարող է Արցախ ներթափանցեն որոշ, այսպես ասած, ահաբեկչական տարեր։ Եվ եթե նրանց հաջողվի Արցախի տարածքում, աստված մեղարաստ, ինչ որ մի գործողություն կատարեն, բնական է, որ պատասխանատվությունը պետք է կրի նաև ռուս խաղաղապահ առաքելությունը։ Հետևաբար այս համատեքստում պետք է ավելի, այսպես, կանոնակարգվի մուտքի գործընթացը։ Ինչ է դա պահանջում իրենից։ Պարզապես ժամկետների խնդիր է։ Այսինքն մարդիկ գալիս են, մարդիկ, ովքեր պետք է գան Արցախի Հանրապետություն, դիմում են Հայաստանի Հանրապետությունում մեր ներկայացություն, ստանում են վիզա, այնուհետև ներկայացությունից մեզ ուղարկվում է այդ մարդկանց ցանկը։ Մենք մի օր առաջ նրանց այցելությունից մեկ օր առաջ տեղեկացնում ենք նաև խաղաղապահներին, որպեսզի իրենք էլ տեսնեն, որովհետև իրենք էլ ունեն մեծ, այսպես ասած, հնարավորություն ստուգել, ով է։ Բայց առ այսօր դեպք չի եղել, որ որևէ մեկին ասեն, որ մենք կասկածներ ունենք և այդ մարդը իրավունք չունի գա Արցախի Հանրապետություն։ Դերևս չի եղել, միգուցե հետագայում կլինի, ես չգիտեմ, բայց խնդիրը նրա մեջ է, որ սա բարձրացնելու է անվտանգությունը։ Սա ոչ թե Արցախի Հանրապետության մուտքը ինչ-որ մեկը վերահսկում է, առավել ևս Ադրբեջանը, այդպիսի բան չի կարող տեղի ունենա, որևէ մեկը չի գնալու այն քայլին, որպիսի Ադրբեջանը ինչ-որ կերպ կարողանա վերահսկի, թույլ տա կամ թույլ չտա Արցախի Հանրապետություն որևէ մարդու արձագանքելու ժամանակ, մի օրոք ժամանակ ունենա։ Խնդրեմ, պարոն Բաբայան, այսինքն հավաստիացնում եք, որ օրինակի համար սփյուռքահայության մուտքը Արցախի Հանրապետություն ոչ մի ձև չի սահմանափակվելու մոտ տեսանելի ապագայում։ Որևէ ձևով չի կարող սահմանափակվել։ Պարզապես պետք է կրկնում եմ, մեկ օր սպասեն, որպեսզի մենք այդ ցուցակը ներկայացվի և որևէ խնդիր չլինի։ Հիմա պատկերացրեք, լավ, տեսականորեն ենք մոտենում, չէ՞։ Եթե մի բան եղավ, ո՞վ է պատասխանատու լինելու, բացի մեզանից։ Նրանք էլ են, չէ՞, պատասխանատու լինելու։ Նա էլ ասում է, ինչի պետք է ես պատասխանեմ, եթե պետք է մի հատ ստուգենք, տեսնենք, եթե հնարավորություն կա, անցանկալի ասենք, ինչ-որ մարդ կարող է լինել ինչ-որ ահաբեկչական ցուցակում, հո իրենք ավելի մեծ հնարավորություն են, չէ՞, ստուգելու մարդու ինքնությունը։ Այս է խնդիր, ուրիշ ոչ մի խնդիր չկա այստեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Ստեփանյան, թող պատրաստվի պարոն Գալստյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ, առաջին հարց կառավարությանը հանրային հնչեղություն ունի և
տարբեր լուրեր են շրջանառվում կապված Արցախյան հանրապետության պաշտպանության բանակի հետագա կարգավիճակի հետ։ Տարիներ շարունակ մեր հասարակության մեջ մեծից մինչև փոքր իրենց անվտանգության գլխավոր երաշխավորը համարել են պաշտպանության բանակը։ Այսօր անվտանգության երաշխավորի գործառույթներ իրականացնում են նաև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը։ Բայց պաշտպանության բանակի առկայությունը, նրա կատարելագործումը որպես ժամանակակից և մոբիլ ռազմական միավոր, մեր յուրաքանչյուր քաղաքացու համար շարունակում է մնալ գլխավոր անվտանգության երաշխիք և ապագայի նկատմամբ հավատի հիմնական գործում։ Խնդրում եմ պարզաբանումներ տալ այս հարցում սպասվող զարգացումների մասով։ Երկրորդ հարցս վերաբերվում է 21-րդ դարում համամարտկային գլոբալ խնդիր դարձած COVID-19 համավարակի հաղթահարման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Տարբեր երկրներ արդեն արտոնագրել են մի շարք պատվաստանյութեր, և այս պահի դուրությամբ նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության կարծիքով համավարակի հաղթահարման հիմնական միջոցը համարվում է բնակության պատվաստումը։ Ինչ աշխատանքներ է տանում կառավարությունը այս ուղղությամբ, և նաև հայտարարվել է, որ Արցախում տեղակայված խաղաղապահ ուժերի զինծառայողների համար մեկնարկվել է պատվաստման գործընթացը, հաշվի առնելով, որ ստեղծված իրավիճակում Ռուսաստանի Դաշնության և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի հետ տարբեր հարցերում մենք գտնվում ենք ակտիվ փոխգործակցության մեջ, արդյոք նպատակահարմար չեք համարում, որ մեր քաղաքացիները նույնպես պատվաստելու հնարավորություն ստանան այս շրջանակում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցին պատասխանում է Բարո Մարտիրոսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Բարձրացված հարցը ընդհանրապես պաշտպանության բանակի հետ կապված կառուցվածքային կամ այլ հարցեր այս պահի դրությամբ քննարկում են անվտանգության խորհրդի հարթակում և անվտանգության խորհրդի քարտուղարի կողմից, նաև Հանրապետության նախագահի կողմից, առաջին հերթին է անվտանգության խորհրդի քարտուղարի կողմից այդ հարցը պարզաբանվել է և որևէ խոսք բանակի կազմալուծման մասին չկա։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Երկրորդ հարցին պատասխանում է առողջապահության նախարար պարոն Հայրյան։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե շատ ակտուալ հարց է և այս պահին խորը քննարկման մեջ է և ամսի 17-ի մենք վերջնական պատասխանը կունենանք։ Վակցինացիան կատարվելու է ամբողջովին և թե անհատական մոտեցումները, որովհետև դրա վրա աշխատում է հանձնաժողով իր մասնագետներով, որի մենք եզրակացությունը շուտով կիմանանք ամսի 17-ին, ամենաուշը 18-ին։ Արձագանքում եք։ Իսկ պատվաստման հնարավորությունը խաղապահ զորքերի այդ ծրագրի շրջանակում ինչքանով է հնարավոր համարում։ Հնարավորության խնդիր չկա, քանի որ այս պահին իրենք էլ են պատրաստ տրամադրել և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն էլ է պատրաստ տրամադրել այդ վակցինաները։ Ուղղակի ստեղ խնդիրն այն է, որ մենք պետք է որոշում կայացնենք, մենք վակցինավորվում ենք, թե ոչ։ Այդ է խնդիրը, որպեսզի հստակ լինի այդ ամեն ինչը այս պահին և որ վակցինան ենք մենք ընտրելու մեր վակցինացիայի համար։ Շնորհակալություն։ Պարոն Գալստյան, թող պատարասվի Տիկին Հակոբյանը։ Հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, հարցս հետևյալն է, այսօր պատերազմից հետո ունենք տուժած քաղաքացիներ, թե շարժական գույքի առումով, թե անշարժ գույքի առումով։ Ինչ գործընթացներ է կատարվում այդ գույքագրելու, ինչ գումար է կազմում և հետագայում ինչ տեսլական կա այդ վնասները ինչ որ չափով փոխատուցվեն, կամ խոսքս հիմնականում շարժական գույքի մասին է, որովհետև հանրության կողմից բարձրացված հարցեր կան, որ չգիտեն ում դիմեն, պետավտոտեսություն դիմում են, նման գործառույթ պետավտոտեսությունում այս պահին չկա։ Եվ երկրորդ հարցս
այն կառավարության որոշմանն է վերաբերում, որով պետք է փոխհատուցվեն մեր քաղաքացիների վարկերը կամ վարկերի մի մասը, կան մտահոգություններ և մենք նախաձեռնություն ենք ուզում վերցնել, մինչև որոշումը կայացնելը մի հատ լսումներ կազմակերպել, որ ավելի հստակ կազմի այդ որոշումը մեր առաջարկություններն ու դիտողությունները անելու համար, և կցանկանայի, որ առաջարկս ընդունվեր, մինչև որոշումը կայացնել, լսումներ կազմակերպի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցին պատասխանում է պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն հարցերի համար։ Հրապարական ելույթներում և Հանրապետության նախագահի այլ պաշտոնյաների իմ կողմից, այլ պաշտոնյաների կողմից պարբերաբար հնչեցվել է ընդհանուր վնասների թիվը և այն մոտավոր, այսպես ասած, գնահատականները, և այդ թիվը իսկապես համադրելի է մեր մի քանի տարվա համախառն ներքին արդյունքի ցուցանիշի հետ, սակայն բնականաբար ճշգրիտ տեղեկություններ և պատկեր ունենալու համար կառավարության կողմից դեռևս պատերազմի ընթացքում ստեղծվել է հանձնաժողով, որը գլխավորում է Արցախի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահը։ Ներկայումս այդ հանձնաժողովի կազմը թարմացվում է, ներգրավում են բացի պետական կառավարման մարմինների ներկայացուցիչներից նաև փորձագիտական փորձագետներ, նաև մասնագիտական այսպես կազմակերպությունների ներկայացուցիչներ, որովհետև այդ աշխատանքը պահանջում է բավականին մասնագիտական մոտեցում և մեթոդոլոգիայի կիրառում, որին մեր հրավիրվող փորձագետները տիրապետում են, հիմնականում ավելի շուտ Հայաստանի Հանրապետությունից են կլինեն այդ փորձագետները, և այդ հանձնաժողովի կողմից կիրականացվի ամփոփ գնահատում ամբողջ գույքի, ոչ միայն պետական, այլ նաև մասնավոր, այդ թվում անշարժ, շարժական, այդ թվում ենթակառուցվածքների, գյուղատնտեսական նշանակության օբյեկտների և մնացած այլ գույքի, որը ոչ այս կամ այն ձևով վնասվել է կամ կորցվել է պատերազմի արդյունքներով։ Նշեմ, որ այս պահի դրությամբ պետության կողմից նախաձեռնվել է առնվազն երկու մեծ խոշոր այսպես մասնաբաժնի, առաջինը դա բնակելի տների հարցն է, և ինչպես արդեն ազմիցս հայտարարվել է, պետության կողմից նախատեսվում է ուրեմն տարբեր ֆինանսական աղբյուրների ներգրավմամբ իրականացնել մեծածավալ կառուցապատում և ապահովել մեր տարանված բնակչությանը բնակելի տարածքով, դրանով ուրեմն բնակելի տարածքի կերակշիր հարցը փաստորեն պետության կողմից կընթացկավորվի։ Այև ևս մի խոշոր, այսպես ենթաբաժին, դա ֆինանսական վարկային հարաբերություններն են, որոնք նույնպես այն… Պարոն Մարտիրոսյան, ձեր ժամանակը սպառվում է պատասխանել… Ես արագավարտեմ… Արձագանքի ժամանակ, մի գրոպե, այո, արձագանք… Խոսքս հիմնականում ուղված էր, այո, ճիշտ եք նկատել, որ շատ բնակավարներում ատուժվել, այսօր քաղաքացիները ունեն իրենց շարժական գույքը, ավտոմեքենա, որը տուժել է, ասենք անվադողերից կամ ասենք իրա տարբեր մասերը ավտոմեքենայի տուժվել, և իրանք իրանց միջոցներով փորձում են վերականգնել, սակայն չկա այսօր մի տեղ, որ դիմում գրբի, իրանք իրանց միջոցներով, եթե կարողանում են այդ գույքը նորից շահագործման մեջ դնել, հետագայում կամ կստանան փոխհատուցում կամ չէ, կամ ինչ հայապաշտմանով այդ կառավարությունը կորոշի, բայց որտեղ պետք է դիմի այդ քաղաքացին այսօր։
Մի գրոպեին փորձեք պատասխանել։ Ես կարճ ավարտեմ, այդ աշխատանքները, ինչպես արդեն նշեցի, այդ հանձնաժողովը կադաստրի կոմիտեի նախագահի գլխավորությամբ ընդ որում արագ ավարտեմ բնակելի տների վարկային հետ կապված հարաբերությունները եւ հարկային պարտավորությունները պետության կողմից արդեն իսկ նախաձեռնվել է այդ այսպես այդ տարածքների մեր հայրենակիցների վնասների չափով որոշակի աջակցություն կամ փոխհատուցում։ Իսկ ավելացնեմ նաև, որ այդ աշխատանքները արդեն սկսվել են, արդեն իրանք իրականացում են այժմ զուտ բազաների ուսումնասիրմամբ, էլեկտրոնային վկայականների արկայությամբ, ինչ վերաբերվում է շարժական գույքի մեքենաներին, քանի որ, ասեցի, ծավալները առելի մեծ են, մենք այս պահին հիմնականում կարողանում ենք կենտրոնալ անշարժ գույքի վրա, ենթադրում եմ, որ շարժական գույքը կլինի դա արդեն հետագայում, այսպես հաջորդ փուլերում։ Հիմա երկրորդ հարցի մասին։ Այո։ Ուրեմն, ինչպես նշեցի, այդպիսի գործընթացը մեր կողմից իրականացվել է, ձևավորվել են առաջարկություններ, այդ առաջարկությունների մասով ես հանդիպում եմ ունեցել նաև Հայաստանի Հանրապետության Արևտրային բանկերի ներկայացուցիչների հետ, բնականաբար այդ առաջարկությունների հիման վրա հիմա կառավարության կողմից մշակվում է կառավարության որոշման նախագիծ, որում ավել մանրամասն կհստակեցվեն բոլոր կատեգորիաները եւ աջակցության չափերը։ Բնականաբար մենք բաց ենք առաջարկությունների ընդունման համար, այն փաթեթը, որը այս պահի դրությամբ մեր կողմից մշակվել է, կարող ենք փոխանցել ձեզ, դրա վերաբերյալ ցանկացած առաջարկություն պատրաստ ենք քննարկելու մեր նախատեսված այսպես ֆինանսական հնարավորությունների շրջանակներում համբագրելու կամ քննարկելու պատրաստակամությունը միշտ արկա է։ Արձագանքում եք։ Շատ բարի, մենք պատրաստ ենք, մենք էլ աջակցենք այդ ծրագրում ավելի ճիշտ մոտեցումներով, մեր կարողություններով, առաջարկներով ներկայանալ, բայց մինչև խնդրանք սայն էր, որ որոշումը այսօր կամ վաղը չլինի, որ հետո որոշումում փոփոխություններ չմտցնվի, այլ մանրակրկիտ քննարկվի, նաև եթե առաջարկությունների տեսքով ամենք առաջարկենք, եթե լսումները մինչև որոշումը չարվի, լսումներից հետո հաշվի առնելով առաջարկներն ու դիտողությունները, նոր արդեն որոշումը կառավարությունը կայացնի։ Շնորհակալություն։ Ես այսօր, այսօրվա ընթացքում փոխանցեմ այն շրջանառվող այդ առաջարկությունները, դեռևս նախագիծը պատրաստ չի, քանի որ մյուս կողմից մենք շահագրգռված ենք արագ այդ նախագիծը դնել շրջանառության մեջ եւ ընդունել, կխնդրեմ ձեզ 1-2 օրվա ընթացքում ձեր առաջարկությունները ներկայացնել քննարկելու համար։ Շնորհակալություն։ Տիկին Հակոբյան, խնդրեմ, դու պատասխանի պարոն Հովանեսյան։ Ուրեմն համար 1, համար 2 գիշերօթիկների երեխաները դեռևս գտնվում են Երևանում, որն է պատճառը, որ առ այսօր այդ խնդիրները այդ երեխաները չեն վերադարձել Արցախ, որովհետև տեղեկություններ կան, որ չեն հարմարվում, դեպքեր են եղել, որ փորձել են փախչել։ Մի խոսքով, խնդիրը որն է, որ չեն վերադարձել, մանավանդ բյուջեով նախատեսված գումարներ կան, եթե չեմ սխալվում, համար 1-ը 60 միլիոն, համար 2-ը 55 միլիոն կամ 56. Հաջորդ հարցը, մեզ հայտնի է, որ առնվազն 1 անգամ արդեն առաջնակի հաշմանդամների փորձակնություն է կատարվել Գորիսում, նոյեմբեր ամսից առ այսօր չի ձևավորվել ԲՍՓ կենտրոնը, ինչ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ եւ արդյոք Հայաստանի Հանրապետությունում կատարված փորձակնություններով հաշմանդամության խումբ ստացած անձինք հետո օրենսդրական խնդիրներ չեն ունենա եւ չեն առաջանա այդ խնդիրները։ Հաջորդ հարցը կոնկրետ Ճարտար քաղաքի վերաբերյալ է, ջրամատակարարման հետ կապված։ Բնակիչները ամեն օր ահազանգում են, այնտեղ ջրի ահավոր խնդիր կա, մարդիկ օրերով ջուր չունեն, ղուզե, կարծեմ գյուն է թաղամասում ջուր չկա, ղուզեում կա, ղուզեից բերում վաճառում են այդ թաղամասի վրա, երբ է լուծվելու ջրի հարցը, մարդիկ սպասում են։
Naev մենք ունենք բազմաթիվ մարդիկ, ես օրերս էլի եմ հնչեցրել այդ հարցը, որոնք առ այսօր մեքենաներում են քնում։ Եթե ձեզ հետաքրքիր է, ես կարող եմ կոնկրետ իրենց տեղերը ասել։ Բազմաթիվ ընտանիքներ կան, որ հասարակ տանիքի հարցը չեն կարողացել լուծել և մնացել են փողոցներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցին պատասխանում է սոցապնախարար Տիկին Դանդելյանը։ Շնորհակալություն հարցերի համար Տիկին Հակոբյան, կամ վերջին հարցից, իհարկե ուզում ենք տաք տվյալներ, դուք պարբերաբար տարբեր ձևաչափով ասում եք, բայց մեզ տվյալ չեք տվել, և մեզ նման դիմող չի եղել, իսկ մենք պարբերաբար հետաքրքրվում, ուսումնասիրում ենք, որտեղ են այդ քաղաքացիները, ովքեր ձեր նաև հնչեցրած համատեքստում քնում են այլ վայրերում, քան բնակարանն է կամ տանիքն է։ Եվ այդ մասով, քանի որ մենք նաև տարբեր գիտեք հյուրանոցներում ունենք քաղաքացիներ տեղահանված վայրերից, ինչպես նաև մեր տուն ինտերնատում են բնակվում քաղաքացիներ, այսինքն մենք ունենք հնարավորություն, այլ չեմ ասում, որ կարելի է բնակարանային այլ վարձակալական միջոցներով այդ հարցերը լուծել։ Հետևաբար մենք նման դիմում չունենք, որ որևէ քաղաքացի ապրում է մեքենայի մեջ, շատ շնորհակալ կլինենք, եթե մեզ օգնեք և տաք այդ մասին տեղեկատվություն։ Առաջին երկրորդ հարցերի հետ կապված, ինչ վերաբերում է գիշերօթիկներին և երեխաներին։ Մեր երեխաները երկու մանկատներից գտնվում են սոս մանկական գյուղերում, Հայաստանում, Կոտայքի շրջանում, և չգիտեմ առիթ ունեցել եք այցելելու թե ոչ, ես երկու անգամ այցելել եմ այնտեղ, պայմանները շատ լավն են, սենց ուղիղ եմ ասում, որովհետև բնակարանային պայմաններ են, տներ են այնտեղ, և այդ իմաստով որևէ մտահոգություն չունեմ։ 32 երեխա է տեղափոխվել, որից 32-ը արդեն տուն են գնացել, և այսինքն մեծ մասը տուն են գնացել, այդտեղ կային 32-ը, որից 3-ը նույնպես տուն են գնացել, 29 երեխա է։ Եվ մեր մոտեցում այն է, որ երեխաներին հնարավորինս վերադարձնենք իրենց կենսաբանական ընտանիքներ, եթե խնդիրը սոցիալական է, աջակցելով սոցիալապես, որովհետև երեխայի լավագույն շայից է բխում, որ նա ապրի իր ծնողների ընտանիքի հետ։ Եվ այս ընթացքում նաև զուգահեռաբար կատարում ենք այդ ուսումնասիրությունները, որպեսզի էլ ավելի շատ երեխա վերադառնա, որից հետո արդեն այս մեկ ամսվա ընթացքում կդիտարկենք նրանց վերադարձը, և ինչ պայմաններով ու ինչ ձևաչափով սա էլ ենք մտածում, ինչու եմ այսպես ասում, որովհետև եթե այցելել եք գիշերօթիկ դպրոցը, պայմանները այնտեղ առնվազն ինձ համար որպես կին, մայր, ծնող անընդունելի են, և այդ պայմաններում երեխաների պահելը առնվազն ձմեռը հասկանալի չէ, և թե վերանորոգման կարիք կա տարբեր տեղերում և տարբեր պայմաններում և տարբեր հարցեր կան։ Հետևաբար մենք նախքան իրենց վերադարձ ուզում ենք ապահովել այնպիսի պայման, որ իրենք կարողանան ավելի բարվոք պայմաններ վերադառնալ։ Եթե դա կլինի մանկատան շենքը, առնվազն կարգի կբերենք այնպես, որ պատերազմից հետո մենք կարողանանք լիարժեքորեն մեր երեխաների խնամքը ապահովենք այդ հաստատությունում, քանի դեռ չեն վերադարձել իրենց ընտանիքներ։ Ինչ վերաբերում է ԲՍՓ-ներին, հավանաբար հետևում ենք, որ մենք որերորդ անգամ հետաձգում, երկարացնում ենք բժիշկների հայտարարությունը առայն, որ նյարդաբանի կարիք ունենք և հիմա արդեն էլի ենք ավելացրել, հասկանում ենք, որ բժիշկի չդիմելու, այսինքն երկու հաստիքի համար, երեք հոգանոց հանձնաժողովի հաստիքներից երկուսի համար մեկական անձ է դիմել, և մենք պատրաստում ենք բնականաբար դիտարկել այդ դիմումները, իսկ մեկ հաստիքի, որը նյարդաբանն է, մինչ այսօր արդեն երկրորդ անգամ ենք հետաձգում, դիմող չունենք, պետք է բնականաբար ենք Արցախում ձևավորել ԲՍՓ-ն, դա երկրորդ կարծիք էստեղ չկա, բայց միևնույն ժամանակ իրավմամբ նշեցիք, որ մեր քաղաքացիները տեղափոխում ենք մոտակա հնարավոր ԲՍՓ փորձակնություն անցնելու, և էստեղ որևէ օրենսդրական խոչընդոտ ու խնդիր չկա, որովհետև փոխադարձ ճանաչելի հաշմանդամության խմբեր են։ Բնականաբար մեր քաղաքացիները հնարավորություն կունենան վիճարկելու, եթե որևէ հարց լինի, ինչպես կարգն է, և վեց ամսվա ընթացքում հնարավորություն ունեն դիմելու, եթե որևէ անհամաձայնություն ունեն խմբի հետ, ու հաջորդ ատյանն էլ դատարանն է, որ նույնպես աշխատում է, գործում է և նկան նաև այդպիսի հայցեր։ Այսքան սա բնականոն պրոցես է, զուգահեռաբար ակնհայտորեն մենք ինտենսիվ զբաղվում ենք հանձնաժողովի ձևավորմամբ, որը ցավոք սրտի օբյեկտիվ պատճառներով դեռևս չի ձևավորվում մասնագետներ չլինելու պատճառով։ Տիկին նախարարը երկու հարց միաժամանակ պատասխանեց, արձագանքում եք։ Բնակիչները, որոնք ասում էի, երևի պիտի նախապես նշեի, Ստեփանակերտ քաղաքում չեն, խոսքս գյուղերում տեղափոխված անձանց մասին է, ես կարող եմ հետո մոտենալ ձեզ կոնկրետ տեղերը նշել, որտեղ են չեմ ուզում հանրայնացնել,
Իսկ ինչ վերաբերվում է գիշերօթիկի երեխաներին, փոքր է Արցախը, մենք հատկապես են մարդիկ, ովքեր կրթությամբ զբաղվում են, իրենք այդ երեխաներին անձամբ ճանաչում են, ճանաչելով ընտանիքները, այնտեղ կան երեխաներ, որոնց նաև անձամբ ես եմ ճանաչում, որոնք զուտ սոցիալական խնդիր չէր, որ հայտնվել էին գիշերօթիկում, այլ պատճառներով էին, եւ այսօր ես ինքս որպես մանկավարժ հարմար չեմ գտնի, որ այդ երեխաները օրինակ վերադառնան ընտանիք, ուրեմն պիտի լինի այնպիսի գործառույթ, որ կարողանան ապահովել կամ ճիշտ վերադարձը ընտանիքին կամ իրոք ստեղծել իրոք ամենալավ պայմանները, ես համամիտ եմ այդ հարցում, որ երեխաները պիտի ապրեն լավագույն պայմաններում։ Արձագանքում եք, արձագանքի պատասխանում եք։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, իսկապես շատ շնորհակալ կնենք, եթե այդ ընտանիքների տեղերը արձանագրենք, առանձին մոտեցեք, իմանանք ու անպայման այդ խնդիրները լուծենք։ Ինչ վերաբերում է երեխաներին, նորից կիսում եմ ձեր տեսակետը, բնական է, որ երեխայի լավագույն շահից բխելը այո կենսաբանական ընտանիքն է, բայց մենք նաև հասկանում ենք, որ կան ընտանիքներ, որտեղ անհնարին է վերադառնալ, հարցը սոցիալական չէ, ինչպիսին էլ որ լինի, մենք փորձելու ենք դիտարկել կարիքը, եթե լուծելի է մեր միջոցներով ձեզ հետ համատեղ լուծենք, վերադարձ պահովենք, եթե ոչ, մենք պետք է ներդնենք քառաստիճան համակարգ, որից հետո գալիս է որդեգրման փուլը, որից հետո խնամակալ ընտանիքը, որից հետո շուտով կբերեմ նաև ձեր դատին կանձնեմ խնամատար ընտանիքի մասին օրենքը, որտեղ մենք ուզում ենք երեխան ապրի ընտանիքում, եւ սա խնամատար ընտանիքի ինստիտուտն է, մանրամասն կքննարկեմ ձեզ հետ, ուրախ կլինեմ, եթե ակտիվ ներգրավվածություն ունենաք, որովհետեւ երեխայի լավագույն շահը մնում է ընտանիքում դաստիարակվելը, քան թե հաստատությունում, հետեւաբար սա հաստատություններից երեխան ներին ընտանիք տեղափոխելու ծրագիր է։ Շնորհակալություն Տիկին նախարար։ Եվ ուղղակի մի բան, որից հետո էլ կդիտարկենք փոքր տների ավելի բարվոք վիճակի կառուցումը, դա քննարկման առարկա է, նորից ուրախ կլինենք, եթե համագործակցենք։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցին պատասխանում է պարոն Խանոմյանը։ Ճարտարի ջրի խնդիրը պայմանավորված է էլեկտրոէներգիայի գծերի վնասման հետ եւ տրանսֆորմատորի։ Մասնագետները վստահեցնում են, որ 10-օրյա ժամկետում այդ հարցը լուծվելու է։ Ուզեց ճարտարի գյուղի ճարտար արտագաղթի մասին տեղեկություններ չունեմ։ Սա այսպես երկրորդը բանի տեղավորման մասին մարդկանց, այո, լուրջ խնդիր է բնակ ֆոնդի պակասությունը, եւ իրոք ձեր ասած խնդիրը կա, եւ մարդիկ տեղ չեն ունենում քնելու, շատերը վերադառնում են, փորձում են ընտանիքների համար կացարան գտնել, չեն գտնում, վերադառնում են էլի Երևան մի քիչ սպասելով։ Խնդիրը նաև այն է, որ բնակության մի զգալի մասը կենտրոնացած է Ստեփանակերտի վրա, դրա համար էլ այս խնդիրը ավելի ակնառու է դառնում, համայնքներում համեմատաբար ավելի հեշտ է այդ խնդիրը լուծվում։ Առաջկայում այդ գյուղական տների հիմնանորոգման հետ կապված և տարբեր փոքր ծրագրերի հետ կապված որոշակի բնակ ֆոնդ կավելանա, հույս ունենք, որ առաջկայում նաև հումանիտար օգնությամբ հավաքովի տներ կունենանք, և այս խնդիրը հնարավորինս կմեղմանա, բայց խնդրի գլխավոր պատճառը օբյեկտիվ է բնակ ֆոնդի քրոնիկ պակասն։ Արձագանքում եք Տիգինակու։ Ասածս այն էր, որ օրինակ մի թաղամասից վաճառում են մյուս թաղամասի վրա ջուրը։ Ես դա էի ասում, գինն էլ գիտեմ, մեկ տոննան 2500-ից 3000 դրամով, բնակիչները իրար վրա վաճառում են, ու մարդիկ իրոք լավ վիճակում չեն ջրի առումով, իսկ բնակ ֆոնդի հետ կապված բոլորս լիահույս ենք, ու իմ խոսքը հենց գյուղերում բնակվողների մասին էր, համայնքապետերի հետ ունեն խնդիր այն մարդիկ, ովքեր գնում են այդ համայնքներում բնակվելու, նաև չեն կարողանում լուծել այդ խնդիրը հենց համայնքապետերը։ Կոնկրետ մի գյուղում օրինակ պետական շենք է եղել, համայնքի հաշվառման մեջ գտնվող, սկզբից տվել են, հետո վերցրել են, այսպիսի ինչ-որ մանր խնդիրներ, որոնք ես կարող եմ կոնկրետ տեղերով էլ ասել ձեզ, հետո կոնկրետ տեղերում դշենք, որպեսզի արագ լուծումներ։ Իրոք այդ կարիքը կա մարդկանց, մանավանդ այն մարդկանց, ովքեր իրենց կամքով գյուղ են գնացել, ուզում են ապրել գյուղում, պետք է աջակցել, միանշանակ շնորհակալություն։ Երկուսին է շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, թո պատրաստվի պարոն Մոսյանը։ Հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, հարցը հետևյալն է։ Թշնամու տիրապետության տակ մնացած տարածներում արտաշիրմում կատարելու և նահատակներին իրենց հարազատներին վերադարձնելու ուղղությամբ պետական ինչպիսի քաղաքականություն է մշակվում հիմա, և երկրորդը, 21 թվականի բյուջեն հաստատեցինք, որում ամրագրվեց
նշված տարածքներից դուրս հանված տեղահանված ազգաբնակչության pedagan կառույցներում աշխատող աշխատողների աշխատավարձերի թիվը։ Ունենք դեպք, չնայած այն հանգամանքին, որ աշխատավարձերի մի տարով հաստատվել է, ծանոցում է ուղարկվել աշխատողներին աշխատանքից ազատվելու վերաբերյալ եւ հետագայում այլ աշխատանքի տեղավորելու խոստումով։ Սա կառավարության ընդհանուր քաղաքականությունն է, թե նախարարությունները իրենք են որոշում իրենց կադրային քաղաքականությունը, անկախ այն հանգամանքից, որ բյուջեյով մենք արդեն ամրագրել ենք մեկ տարվա աշխատավարձ։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանում է պետնախարար ֆինանսների նախարար պարոն Մարտիրոսյանը։ Հանրության համար բավականին ցավոտ հարց է։ Կառավարությունը ջանքեր է գործադրում, բանակցում է խաղաղապահ ուժերի հետ նաև իրենց միջնորդությամբ, որպեսզի այս պատերազմի զոհերի շիրիմների տեղափոխման հնարավորությունը կարողանա իրականացնել։ Այդքան։ Արձագանքում եք, պարոն։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոս։ Երկրորդ հարցի վերաբերյալ ընդհանուր մոտեցումը հետևյալն է։ Մենք թեև պետական բյուջեի նախագծով կամ արդեն ընդունված բյուջեով նախատեսել ենք ֆինանսական միջոցներ, այս պահի դրությամբ մենք շարունակում ենք ֆինանսավորել աշխատավարձերը նաև այն անձանց, այն մեր քաղաքացիների մասով, որոնք որ չեն գտնվում կամ այսպես չեն իրականացնում անմիջական աշխատանք իրենց աշխատանքի տեղում տարբեր պատճառներով, այդ թվում նաև տարանված բնակչության մասով։ Մենք ունենք նաև մի առանձին խումբ, թեև գտնվում են Հայաստանի Հանրապետությունում կամ արբնակավայրերում, բայց այնուամենայնիվ աշխատանքներ իրականացնում են, օրինակ մեր գյուղապետերը, որոնք աշխատում են Հայաստանի Հանրապետություն բնակչության հետ կամ Ստեփանակերտ քաղաքում կամ այլ շրջաններում։ Ընդհանուր մոտեցումը այս պահի դրությամբ պահպանել աշխատավարձը, քննարկվում է նաև այդ աշխատավարձի պահպանման տևողությունը, այս պահի դրությամբ հարցը քննարկվում է, դա կլինի հավանաբար մի քանի ամիս, այդ ժամկետը քննարկվում է, ինչպես նաև քննարկվում է այդ աշխատավարձի չափը։ Տարբերակներից մեկը, ինչ որ որոշակի ֆիքսված գումարի չափով բոլորին չափով վճարելն է, այն անձանց մասին է խոսքը, ովքեր հաստատի չեն աշխատում, ու այս պահի դրությամբ նշեմ, այդ երկու կարևոր հարցը գտնվում է քննարկումների ընթացքում և մոտակա երևի միջի ամսվա վերջ այդ հարցը կարգավորվի և արդեն մյուս ամսվա աշխատավարձը մենք կունենանք այսպես կանոնակարգված մոտեցմամբ իրականացնելու հնարավորություն։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Պարոն Մոսյան, թող պատասխանի պարոն Մելքումյանը։ Պարոն Մելքումյանը հանում է հարցը, թող պատասխանի պարոն Սարգսյանը։ Շնորհակալություն, հարց սողում սոցապ նախարար Դիգին Թանդիլյանին, 2021 թվականին Հայաստանի ձեր գործընկերը Հայաստանի ազգային ժողովի դահլիճից հայտարարեց, որ այդ պատերազմյան Արցախում սոցիալական և հումանիտար խնդիրները լուծված են և առայսօր շարունակում է 20,000-ից ավել մարդ բնակություն հաստատել Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ասենք, որ այդ 20,000-ի մասով դուք արդեն ասացիք, որ այդքան ճիշտ շատ է, համամիտ եք ձեր գոլեգայի հետ, որ այդ պատերազմյան Արցախում մեր սոցիալական և հումանիտար խնդիրները լուծված են։ Հարց 1, երկրորդ հարցը ճիշտ ասած ուզում եի վիզաների հետ կապված տալ, բավարարենք նրանով, որ արտաքին գործերի նախարարը մեզ հավաստիացրեց, որ մեր սփյուռքի ցանկացած սփյուռքահայ որևէ խնդիրի չի ունենալու և Եվրոխորհրդարանի պատգամավորները, որոնք հաստատ տերորիստ չեն, նրանք էլ անարգել մտնելու են Ղարաբաղ։ Բավարարենք նրանով, հիմք ընդունենք իրականացածը։ Երկրորդ հարցն էլ մեր Ավդուր Մյուրիշեն և Նորշենես գծում արդեն երրորդ դեպքն է կատարվում,
մի անգամ մարդ են տարել COVID-ի հետ միասին, օպերատիվ միջամտությունից դու հետաբերվել, երկրորդ անգամ փորձել են, չի ստացվել, մեր տարածքի մասին է խոսքը, երրորդ անգամ արդեն նորից էլի COVID-ը են տարել, սահմանապահները ուշ են նկատել, դեղ մենք ունենք 3 դիտակետ, իրանց ավելի շատ ավաց 6-նա թե 7-նա, Պաշտպանության նախարարը տեղում չի կխնդրեի կառավարությունը քննարկի կամ ուժային ներքին գործեր, այսինքն սա արդեն մի վերջի 24-ի մեջ երրորդ դեպքն է, սա խոսում այն մասին, թե խաղաղապահների միջոցով, թե մեր ուժային կառույցների միջոցով կխնդրեի ուշադրություն դարձնեք այդ հարցին։ Շնորհակալություն, առաջին հարցին պատասխանում է Տիկին նախարարը։ Շնորհակալություն հարցի համար։ Եթե դիտարկենք տեղահանված միջին ընտանիք, 5 հոգանոց ընտանիք, նոյեմբերի 10-ից հետո այդ 5 հոգանոց միջին ընտանիքը 2 ծնողով և 3 երեխայով մոտավորապես ստացել է կառավարությունից, պետությունից 2 միլիոն դրամի կարգի ֆինանսական ուղիղ աջակցություն։ Այս ժամանակահատվածում տարբեր միջոցներով ապահովվել են տարբեր ընտանիքներ, թե տեխնիկայով կենցաղային, թե կացարաններով տարբեր ձևաչափի ու տեսակի, և թե ես ընդհանրապես նշեցի մի ծրագիր, 2 ծրագրի համադրություն, որը վերաբերում է տեղահանվածներին, և թե տարբեր քաղաքացիներ ուղղակի ֆինանսական տարբեր աջակցություններ են ստացել։ Կարող ենք համարել, որ բոլոր խնդիրները ներառյալ բնակարանային լուծված են, բնական է, որ ոչ, և այդ ուղղությամբ աշխատում ենք։ Բայց կարող ենք համաձայնել, որ սոցիալական վառվող խնդիրները, որոնց լուծումը հնարավոր էր ֆինանսական միջոցով տալ, դրված է, համաձայնեք ինձ հետ, որ արդարության համար այո, մեծիվ մասամբ խնդիրները լուծված են։ Եթե խոսում ենք 108,000 ընտանիքի մասին, որից 100,000-ը ուղղակի ֆինանսական աջակցություն է ստացել, միջին չափով, որը նշեցի, մոտ 68-ից 100,000-ի կարգի տարբեր ծրագրերով այդվում 0-5 տարեկան երեխաների 20,000-ները ուղիղ աջակցությունները, նաև չեն ստացել նրանք, ովքեր աշխատավարձ են ստանալուց եղել, և նաև խոսենք 35,000 տեղահանվածի համար նախատեսված 300,000-ական դրանների մասին, որոնցից 33,000-ը ուղղակի արդեն ֆինանսավորվել են, այնտեղ առանձին խնդիրներ առաջանում են, որոնց ուղղությամբ ամենօրյա ռեժիմով աշխատում են մեր աշխատակիցները, որովհետև նաև համաձայնեք, որ որևէ մեկը պատրաստ չէր եղել ենթակառուցվածքային իմաստով հետ պատերազմյան իրավիճակում վարկյանական սպասարկմանը խնդիրների, բայց ամեն օր մենք ստանում ենք տարբեր տեսակի հարցեր, որոնց ամենօրյա ռեժիմով լուծումներ ենք տալիս, բայց եթե տեսակարար կշռով դիտարկենք, եթե 98%-ից ավելի խնդիրներին առնվազն ֆինանսական ուղիղ աջակցությամբ լուծում է տրվել, ես կարծում եմ արդարացի է ընկալել, որ ֆինանսական, սոցիալական վարվող հարցերը այնուամենայնիվ լուծված են։ Բնակարանային հարցեր ունենք, այո, և դեռ ունենալու ենք, մենք հիմա քննարկում ենք նաև այնպիսի միջոցառում, որ մարդիկ համոզված լինեն երբ և ինչպիսի բնակարաններ կստանան, բայց դրանք դեռ քննարկման առարկային դրամար չեմ հնչեցնում, բայց մենք նաև գյուղական համայնքների ծրագիր ենք իրականացնում, որտեղ կոչ ենք արել մեր քաղաքացիներին գալ մեր գյուղական վայրերում, Ասկերանի, Մարտունու, Մարտակերտի և Շուշիի շրջաններում մեր վերահսկողության տակ գտնվող տներում բնակության հաստատելու ցանկություն հայտնել, մոտ 300 դիմումից մի քիչ ավելին արդեն տարածքային կառավարման նախարարությունում է, այս ընտանիքներին ապահովելու ենք կահույքով, գույքով և խթանելու, որ նրանք վերադառնան Արցախ։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Ես կարծեմ հարցարդ գործնախարարին չեմ տվել, որ դիվանագիտորեն պատասխանի։ Ես ասում լուծված են, եթե նկատի առնենք, որ այսօր 30,000-ից ավելի մարդ տեղահանված է բնակարան չունի վարձով ապրում, վարձերի փողի մասը տված է, թե չէ, եթե հաշվենք, որ 40,000 ըստ ցեզ բնակիչ գտնվում ընդդեղ, և հարցը լուծված չի, ես այնօրը պարոն Խանոմյանի հետ եմ խոսում, այսօր հարց երկա, որ հալակառավարությունում շրջանառում է, այո, կլուծվի, բայց հալա լուծված չի, հայտարարել, որ հումանիտար և սոցիալական հարցերը լուծված են, դա պրոստո պապուլիզմ է, դրա մասին եմ խոսում, եթե այո, որոշակի գործողություն է կատարվալը, Հայաստանի նախարարի հետ, դուք համաձայն եք, թե համաձայն չեք, խնդրում կարճ ասիք։ Ես դիվանագետ չեմ և դիվանագիտական պատասխաններ չեմ տալիս, ես ընդհանրապես հնչեցնում եմ փաստեր, որ դուք և հանրությունը դատողություն անի, որքանով են լուծված, լուծված են թե ոչ, ում համար և ինչպես, բնական է, չլուծված խնդիրներ կան և դեռ լինելու են, բայց սոցիալական արդյոք վառվող և ճգնաժամային հարցերը լուծված են, ես կարծում եմ, որ այո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Երկրորդ հարցին գրավոր ուժային կառույցների կամ պաշտպանության նախարարը հարցին լուծում, դա արդեն երրորդ դեպքն է նույն տեղը, դա արդեն ինչ-որ բանի մասին։ Նաև ներքին գործերի նախարարն էլ
Պարոն Սարգսյան, թող պատարաստվի պարոն Հարությունյանը։ Մարտակերտի շրջանի գոտու գյուղամերձ տարածքներում տարիներ շարունակ վարելահողերի մեծ մասը մնացել է անմշակ։ Գյուղատնտեսական տեխնիկայի բացակայության և հող օգտագործողների ֆինանսական միջոցների սղության պատճառով, որի հետևանքով վարելահողերի մի մասը ծածկվել են թփուտներով։ Ինչպիսի աշխատանքներ է նախատեսվում կառավարության կողմից գյուղատնտեսական տեխնիկայի ապահովման և գյուղամերձ տարածքներում մշակում կազմակերպելու ուղղությամբ։ Երկրորդ հարցս վերաբերվում է զորահավաքների զինծառայողներին և աշխարհազորայինների վարձատրությանը։ Այսօր նրանց մի մասը դեռևս չի վարձատրվել։ Ավելի կոնկրետ, Գաճողոտ համայնքի 70 պահեստազորայիններից պատերազմի առաջին օրերին զորակոչվել են և շուրջ 2 ամիս 7-րդ պաշտպանական շրջանի ստորաբաժանումներում մասնակցել պատերազմական գործողությունների։ Ինչպես պետք է լուծվի այդ հարցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, առաջին հարցին պատասխանում է պարոն Բախշյանը։ Շնորհակալություն, հարգարժան գործընկերներ, իրական պատերազմի ընթացքում մենք ցավոք սրտի կորցրել ենք մեծ չափով մոտ 75% մեր վարելահողերի և նախնական հաշվարկներում մոտ 20% գյուղտեխնիկայի։ Ներկայումս իրականացվել է համարյա ավարտական փուլում է գտնվում գյուղտեխնիկայի գույքագրումը, ինչ ամանացել, և նախնական պատկերով այն գյուղտեխնիկան, ինչը մնացել է Արցախում, լրիվ բավարար է այն հողերին, ինչը մեր վերահսկողության տակ մշակելու համար։ Կոնկրետ խոսքը, եթե Մարտակերտի շրջանի ենթաշրջանի մասին է, մոտ 2 օր առաջ գյուղտեխնիկայով այնտեղ ապահովվել են և իրականացրել են աշխատանքներ, հերքի աշխատանքներ գառնացան հողերի պատրաստման համար, խոսքս հատերքի ենթաշրջանի մասին է։ Արձագանքում եք։ Ես լավ գիտեմ, որ նա ոք է Մարտակերտի շրջանի գյուղերը և բոլոր Մարտակերտի շրջանի հողերը, ինչը մնացել է, համարյա թե լրիվությամբ կատարվել են աշխատանքներ համապատասխան։ Այս պահի դրությամբ, եթե հետաքրքիր է, կարող հնչեցնեմ, որ 35,000 հեկտար վարելահող մնացել է մեր տիրապետության տակ և 20,000 հեկտարի վրա, 20,000-ից ավելին իրականացվել է հերքի աշխատանքներ, մոտ 19,000-ի վրա էլ աշնանացանի և այսօր, ինչպես գիտեք, գառնանացանի նախապատրաստական աշխատանքներ են ընթանում և մեր հաշվարկներում մոտ օրապես մի 7,000-ից 8,000 էլ գառնանացան տակ կարվի։ Շնորհակալություն, պարոն նախարար, 2-րդ հարցին պատասխանում է պարոն Խանոմյանը։ Աշխարհազորայինների ցուցակները, պարոն Սարգսյան, հաստատում էր համապատասխան հանձնաժողովը Արթուր Աղաբեկյանի գլխավորությամբ։ Հիմա այդ հանձնաժողովը կարծես չկա կամ ինչ-որ տարօրինակ բաներ են կատարում, բայց միջանկյալ լուծումը կա միջև նոր հանձնաժողովի ձևավորումը, գնում եք նախագահի խորհրդական Վարդան Բալայանի մոտ ցուցակներով, որոնք հաստատված չեն նախորդ հանձնաժողովի, այդ թվում Կոճողոտի ցուցակը հաստատվում է, նոր բերում եք նախարարություն ֆինանսավորման։ Մեր նախարարությունը կապ ունի դրա հետ, ընդհանրապես նրա համար, որովհետև այդ բանկերի բանի չաշխատելու հետ կապված, որպեսզի ջոկատների, համայնքների հետ կապը նախարարության միջոցով էր գումարը վերցնենք ֆինանսների նախարարությունից, փոխանցենք գյուղապետերին կամ ջոկատների հրամանատարներին։ Իսկ ցուցակները աշխարհազորայինների հաստատում է համապատասխան հանձնաժողովը, այս պահին Վարդան Բալայանը, նախագահի հատուկ ներկայացուցիչ, թե խորհրդական, ի խոսքով։ Շնորհակալություն, պարոն նախարար, պարոն Հարությունյան, թող պատարաստվի պարոն Աղաբեկյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, հարց վերաբերվում է էլեկտրաէներգիայի և գազի մատակարարման մասով բնակչության փոխհատուցման չափին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձմեռային ժամանակահատվածում ջերությունը որոշ բնակիչների, մեծամասն բնակիչների կողմից իրականացվում է էլեկտրաէներգիայի շնորհիվ, և մենք օրեր առաջ 2 հանձնաժողովներում արտադրության և արտադրական ենթակառուցվածքների ֆինանսա-բյուջետային տնտեսական կառավարման հանձնաժողովների համատեղ
քննարկում է կազմակերպել եւ ներկայ է նաեւ կառավարության ներկայացուցիչներ եւ այդ երկու ընկերությունների ներկայացուցիչներ հարցի քննարկման ժամանակ տեղեկություններ ենք փորձել ստանալ, փորձում ենք տեղեկություն ունենալ, հետո այդ տեղեկությունները ստացանք եւ պարզվեց, որ Ստեփանակերտ քաղաքում մինչեւ 500 կիլովատ էլեկտրաէներգիայի սպառողների թիվը ընդհանուր բաժանորդների 14270 բաժանորդից մինչեւ 500 կիլովատ սպառում են ընդամենը 5900 բնակիչ բաժանորդ, պարզվում է, որ կեսից ավելին սպառում են 500-ից ավել կիլովատ էլեկտրաէներգիա, որը դժվարություններ է առաջացնում ձմեռային, հատկապես ձմեռային ժամանակահատվածում, եւ հիմա առաջարկություն կա, որպեսզի այդ էլեկտրաէներգիայի չափը 500 կիլովատը դարձնելու 750, քանի որ այնտեղ նաեւ մենք տեղեկությունները վերցրել ենք 500-ից 700 կիլովատ էլեկտրաէներգիա սպառողների, որը քանակը կազմում էր, եթե չեմ սխալվում, 2200 նաև բնակիչ բաժանորդ։ Հարց պարզաժամանակը սպառված է էլեկտրաէներգիայի եւ գազի սակագնի մասով։ Հարցի պատասխանում է պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Առաջարկությունը վերաբերվում է էլեկտրաէներգիայի սուբսիդավորման սահմանաչափին, այս պայմանագրությամբ ձմեռային ժամանակահատվածի համար կառավարության որոշմամբ սահմանված է 500 կիլովատժամ սահմանաբաժինը գազաֆիկացված բաժանորդի համար և 1500 չգազաֆիկացված բնակավայրերում և ուրեմն թաղամասերում։ Ըստ էության և իմ կողմից և լիազոր մարմնի ղեկավարի կողմից պետական բյուջեի քննարկման շրջանակներում բարձրացված այդ թվում նաև բարձրացված այդ հարցին տրվել է պատասխան, որի համաձայն մենք սահմանաչափը որոշելիս առաջնորդվել ենք ոչ այնքան ֆինանսական միջոցների տնտեսման, այլև ցանցի զորություններին դիմակայելու նպատակներով։ Առաջարկը բարձրացնել սահմանաչափը, կարծում եմ, անհրաժեշտ կլինի քննարկել նաև այդ տեսանկյունից, այսինքն ցանցի հնարավորությունների դիմակայելու, այդ բարձրացող սպառման դիմակայելու հնարավորությունը, եթե տեխնիկական հնարավորությունները ներեն, մենք այդ փոփոխությունը կարող ենք իրականացնել մոտակա այս օրերի ընթացքում, կքննարկենք ընկերության հետ, մեր մասնագետները նույնպես կուսումնասիրեն, եւ եթե հայտնարությունը լինի, այդ փոփոխությունները կնախաձեռնվեն, զուտ տեխնիկական հնարավորությունների հարց է։ Արձագանքում եք։ Պարոն Մարտիրոսյան, քանի որ ձմեռային սեզոնը արդեն ավարտին է մոտենում, կխնդրեի, որպեսզի այդ առաջարկությունները, այդ քննարկումները հնարավորինս կարճ ժամկետում իրականացվեն, և եթե փոփոխությունները իրականացնելու լինեն, որպեսզի այդ ժամանակահատվածում իրականացնենք, և նաև միջևերջ հարցը չհասցրեցի ասել, նաև մնացած ժամանակահատվածների համար նաև կարող ենք համաչափ այդ փոխհատուցման չափը բարձրացնել։ Շատ լավ, կրկնեմ, որ ցանցի վթարային կամ հետպատերազմյան վիճակում գտնվելու խնդրով է պայմանավորված այդ սահմանաչափերի որոշումը, անպայման տեխնիկական մասնագիտական եզրակացությունը շատ արագ կփորձենք ստանալ և անդրադառնալ կարգի փոփոխության, եթե այդպիսի անհրաժեշտություն կամ եթե այդպիսի հնարավորություն ավելի շուտ լինի։ Շնորհակալություն, պարոն պետնախարար։ Պարոն Աղաբեկյան, թող պատարասվի Տիկին Ավանեսյանը։ Շնորհակալություն, առաջին հարցս հանրության մեջ բավականին հետաքրքրություն ունեցող և քննարկում ունեցող հայտնի ամսական տրամադրվելիք 68,000-ին է վերաբերվում, բացառությամբ 18-ից 58 տարեկաններին, ինչպես գիտենք, նախնական տվյալներով պետք է որ հունվար ամսից սկսվեր, ինչ փուլում է գտնվում այդ սոցիալական ծրագիրը։ Երկրորդը, ադրբեջանական օկուպացիայի հետևանքով տեղահանված
35000 մեր համակարգացիների ճակատագրի մասին է, հասկացանք, որ գոնե անշարժ գույքի մասով որոշակի հստակեցումներ կան, հանրային հարթակում բավականին տարածված են մի քանի թեզեր, ըստ որոնց օրինակ շրջանառվում է նոր հադրութ բնակավայր կառուցելու մասին թեզը կամ որոշակի գյուղեր համակենտրոնացնելու մասին թեզը, ինչքանով է այս թեզերը ճշմարտացի, եւ վերջին հարցս արհեստական բեղմնավորմանը երկու ծրագրով տրամադրվում է մոտ 500 միլիոն դրամ գումար միանվակ, ինչքանով է դա նպատակային, հնարավոր է արդյոք դա կատարել փուլ առ փուլ, քանի որ այդ գումարները հիմնական ծախսվելու են դրսում, եւ արդյոք չեք կարծում, որ այդ գումարների մի մասը ավելի լավ կլինի ուղղել հենց ծնելիության բարձրացմանը? Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջի հարցին պատասխանում է Տիկին Թանդելյանը։ Շնորհակալություն հարցի համար եւ պարզաբանումներ տալու հնարավորության։ Նախքան մենք կկարողանանք երկրորդ փուլի եւ հաջորդի 68000-ների ծրագիրը կրկնելու շարունակել, մենք անհրաժեշտություն ունեինք մաքրելու, այսպես ասեմ, առաջին փուլի 68+15000-ները, եւ այստեղ մեր համակարգերը, ինչ մասին խոսում էի, ենթակառուցվածքները, բնակիչների գրանցման պետական ռեգիստրը, մի շարք այլ տեղեկատվությունը, բնականաբար մաքրման փուլում էր եւ պատրաստ չէր ամբողջական այդ ծավալը սպասարկելու, եւ հենց դա է նաեւ այն խնդիրների առաջացման պատճառը, որ այս ընթացքում դեռ մի քանի արդեն նույնիսկ այլի հատով հաշվել, թե քանի դիմումներ են ավարտին հասցվում, որ ավարտեն, բայց անհրաժեշտ էր փուլը փակել, որ կարողանանք հաջորդը սկսել։ Եվ հաջորդ ծրագրի մասին խոսելիս, որ արդեն կարող է մի փոքր փակագծեր բացել, նախ շատ ուզում եմ, որ մինչև մեր նախարությունը հայտարություն չանի այդ մասին, որևէ մեկը ինֆորմացիաներ չտարածի, որովհետև քաղաքացիներ արդեն գալիս դիմում են, այնինչ մենք դեռ չենք սկսել, բայց ինչ է նախատեսվում, այդ մասին արդեն կարող եմ հիմա ասել, որ նաև մարդիկ իմանան։ Մենք խնդրել ենք դեռ հունվարի 13-ին մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր գրանցման ենթակայան արցախցի են, գրանցվել պատշաճ կարգով բնակության պետական ռեգիստրում, ինչպես նաև հորդորել ենք, որ բանկային քարտեր բացել, որպեսզի հաջորդիվ կարողանանք ավելի որակյալ սպասարկում առաջարկել, ավելի արժանապատիվ ձևով մեր քաղաքացիների աջակցությունները տրամադրել։ Առաջինում չէին կարող, եւ այն հերթերը, որ գոյանում էին, նաև դրա պատճառ էր, բայց հիմա ունենք այդ հնարավորությունը, եւ խնդրել ենք մեր քաղաքացիներին օգնել մեզ, օգնել իրենց։ Եվ այս առումով, քանի որ արդեն հիմնական աշխատանքներ ավարտին են հասցված, 68000-ների հաջորդ փուլը կմեկնարկի բառացիորեն օրերս, եւ շահառու կդառնան կանայք երեխաները, առաջին, երկրորդ, երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող քաղաքացիները եւ թոշակառուները։ Շահառու չեն լինի փաստացի նկարագրածի համատեքստում բնակչության 18-ից 63 տարեկան առողջ տղամարդիկ այս իմաստով, և մենք չենք դիտարկելու աշխատել չաշխատելու կանանց պարագայում հանգամանք, այսինքն մի քանի փոփոխություն կա, և մենք մեր բնակչությանը խնդրել ենք պատշաճ կերպով պատրաստ լինել աջակցության տրամադրմանը առաջիկա 4 ամիսների համար, և հետևաբար ճիշտ ժամանակին դիմել և ճիշտ ձևաչափով աջակցություն ստանալը շատ հրամայական է մեր այն քաղաքացիներով, ովքեր չեն կարողանա բանկային հարցերը լուծել, մենք նաև դա հաշմանդամություն ունեցողները և թոշակառուները, մենք նախատեսում ենք իրենցից դիմում չակնկալել, այլ իրենց թոշակների և պետության կողմից հատկացվելիք այլ գումարների միջոցով այդ աջակցությունը տրամադրել ճիշտ այնպես, ինչպես տանում են իրենց պետական աջակցությունները նախորդիվ։ Հետևաբար համակարգերը պատրաստ են, օրերի ընթացքում կարգերի նաև քննարկում ենք ավարտելու, և այդ մասին կհայտարարենք լրացուցիչ, այսինքն այսօր դիմելու կարիքը արձագանքում եք։ Մի րոպե էլ արձագանքից հետո։ Մեկնարկի պահից քանի ամիս է նախատեսվում, որ այդ ծրագիրը գործելու է։ 4 ամիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին նախարար։ Երկրորդ հարցին պատասխանում է պարոն Խանոմյան։ Անունների հետ կապված որևէ քննարկում չի եղել։ Անունները դա համայնքի բնակիչների անունների որոշման չգիտեմ, նախապատվությունը համայնքի բնակիչներին, այսպես ասեմ, որևէ այդպեսի քննարկում չի եղել։ Ինչ վերաբերում է կոմպակտ բնակեցնելուն, ապա այո, այդպեսի մի քանի ծրագրեր կա, որ համայնքները ավելի կազմակերպված են, որոնք ցանկանում են համատեղ բնակվեն, այդպեսի մի քանի նախաձեռնություններ կա, թե Ասկերանի շրջանից, թե Հադրութի շրջանից,
մի շարք գյուղեր, գյուղախմբերով որոշում են, որ միասին պետք է ապրեն, և տարբեր համայնքներում բնակարանների շինարարությունը նրանց համար լինելու է համատեղ։ Օրինակ, շաբաթ օրը մեկնարկում է Սղնախ, Մոշկմհատ, Ջրաղացներ և Գոմեր, Վադաթաշեն գյուղերի բնակիչների համար նախատեսված բնակավայրի կառուցումը Աստղաշեն համայնքի տարածքում։ Մի շարք համայնքներ, նույնպես օրինակ Մոխրենես, Հակակու, Թաղոտ համայնքները կողմնորոշվել են և ցանկանում են Դահրավ գյուղում տեղավորվել ու այսպես շարունակ։ Այն համայնքները, որոնք կկողմնորոշվեն, համայնքային ժողովներ կանեն, կորոշեն, որ ուզում են կոմպակտ բնակվել և տարածքը կընտրեն, իրենք կբնակվեն կոմպակտ։ Ովքեր չեն կարող այդ ամեն ինչ կազմակերպել, ապա ըստ սոցապ նախարարությանը տված ցանկերի, նախարարյանով դիմումի ձև կա, որտեղ բնակիչը նշում է, որ համայնքում կցանկանար բնակվեր։ Շնորհակալություն, արձագանք ունեք։ Կարծում եմ հենց այդ կոմպակտ բնակավայրերը և նախկին բնակավայրերի ֆորմատները պահպանել է, հետագայում նաև վստահ եմ, որ մենք հարց ենք ունենալու փախստականների հետ կապված, և սա որպես նաև լինելու է մեր համար դիվանագիտական գործիք, և իմ կարծիքով սա ճիշտ մոտեցում է։ Համայնքները որպես կազմակերպման ձև իրավական պահպանվում են, խոսքը բնակավայրերի տեղավորման մասին է։ Շնորհակալություն, պարոն Խանոմյան։ Յորրորդ հարցին պատասխանում է պարոն Հայրյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Ընդհանրապես էկո ծրագիրը հանդիսանում է վերարտադրողական ծրագրի մի մասը, որը հնարավոր չէ իրականացնել այստեղ, իսկ վերարտադրողական ծրագիրը գործում է տարիներ շարունակ այստեղ և ունի բավականին լուրջ չափանիշներ իր գործի մեջ, իսկ էկո ծրագիրը հասցրել ենք այն իրավիճակին, որ էկո ծրագրի գումարի գրեթե կեսը երևի ծախսելու ենք այստեղ, մնացածը տրամադրելու ենք բուն էկոյի կատարման, որը լինելու է Հայաստանի Հանրապետությունում, որը հնարավոր չէ այս պահին իրականացնել այստեղ։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Տիկին Ավանեսյան, թող պատասխանի Տիկին Պետրոսյան։ Հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, հարցս վերաբերում է սոցիալական աջակցության ծրագրերում վերջերս կատարված լրացմանը։ Արցախում վիրավորում ստացած անձանց աջակցության դիմում ծրագրային միջավայր Շահարուի տվյալները մուտքագրելուց հիմնականում ստանում են մերժում։ Մերժման պատճառն է Պաշտպանության նախարարության ներկայացված տվյալներում տվյալ Շահարուի տեղեկությունների բացակայությունը։ Հարց. Ում պիտի ներկայացվի տվյալ Շահարուի տվյալները և ով է հանդիսանում տվյալ բազայի թարմացման աղբյուրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին պատասխանում է Տիկին Թանդելյանը։ Շնորհակալություն հարցի համար Տիկին Ավանեսյան և պարզաբանման հնարավորության, որովհետև ծրագիրը նոր է գործակվել, մենք նաև պատրաստում ենք տեսանյութ, որով մանրամասն բոլոր հարցերին կանրադառնանք, թե ով ինչ և երբ պետք է անի։ Ինչ վերաբերում է այդ հիմքին, մեզ այդ բազաները տրամադրում է Պաշտպանության նախարարությունը, և այդ մերժման տեքստում մենք նաև հուշում ենք դիմում լրացնողին, որ այս հարցով դիմեք Պաշտպանության նախարարություն, որպեսզի նրանք ձեզ մասին տեղեկություն տրամադրեն մեզ, որից հետո տեղի ունենալու ավտոմատ թարմացում և քաղաքացին կարողանալու է կամ դիմում լրացնի, կամ ավտոմատ իր տված տվյալները, եթե ամբողջական են, միանգամից արդեն այլևս երկրորդի կարիք չլինի, եթե ամբողջական չլինի, կհորդորենք, որ ևս մեկ անգամ մտնի մուտքանի դիմումը լրացնի, որ աջակցությունը ստանա։ Այստեղ շարու են հանդիսանալու պարզաբանման համար բոլոր նրանք, ովքեր առաջին երկրորդ խմբի հաշմանդամություն չունեն կամ չեն ունենալու և մարտական ռազմական գործողությունների արդյունքում ստացել են վիրավորում։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Այդ ճանապարհով կարող են գնալ նաև քաղաքացիական անձինք, ովքեր վիրավորում են ստացել ոչ մարտական գործողությունների ընթացքում։
խոսքը գնում է մարտական գործողությունների ընթացքում, ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացածների մասին։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքացիական անձանց, մենք առանձին ծրագիր ունենք իրենց համար, եւ մենք 180-ից ավելի նման քաղաքացի ունենք, ովքեր կարող են դիմել մեկ այլ ծրագրով ուղիղ եւ մեկանգամի աջակցություն ստանալու, միլիոնից 3 միլիոնի շեմում տատանվում է կախված իր վիրավորման աստիճանից, կախված իր կարգավիճակից, բայց դա քաղաքացիական անձանց համար առանձին ծրագիր է։ Այստեղ խոսքը գնում է զուտ ռազմական գործողությունների մասնակցած այն անձանց մասին, ովքեր որ չեն ունենալու կամ չունեն առաջին երկրորդ խմբի հաշմանդամություն եւ բուժում ստանում են կամ ստացել են մեր բժշկական հաստատություններում։ Շնորհակալություն, Տիկին նախարար։ Տիկին Պետրոսյան, խնդրեմ թոպատարաստվի Ավակյան, պարոն Ավակյան։ Շնորհակալություն, փորձեմ հարցերս ձևավորել կարճ առանց պրեամբուլայի։ Առաջի հարցը վերաբերվում է քաղաքային տրանսպորտի սանիտարական իրավիճակին, որը ցանկանում է ավելին, դել չասենք որ կովիդի 19-ի տարածման պայմաններում, երբ բնակչություն խտացել է, տրանսպորտային միջոցները կրճատվել են, անհրաժեշտ է պահպանել այս սանիտարական պահանջները, որ չեն պահպանվում, այդ առաջինը։ Երկրորդ հարցը ուղված է կրթության նախարարությանը, փաստորեն նորից եմ անդրադառնում այս հարցին, երբ խախտվում է բուհական ստատուտի պահանջները դասախոսի վերաբերյալ, և բուհական ծրագրերը դարձրել են կամայական իրենց մերձավորների սոցիալական աջակցության ծրագրերի, երբ դասախոս են ընդունում մարդկանց, որոնց պահանջները ընդհանրապես չէ, թե գիտական, հատկապես գիտական պահանջները չեն բավարարում բուհական ստատուտի պահանջներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Առաջին հարցին պատասխանում է պարոն Խանոմյանը։ Տիկին Պետրոսյան, ճիշտն ասած, հարցը լավ չի հասկացա սանիտարական վիճակի մասին, ալկոգելի բանի առկայությանը նկատեցի։ Ավտոբուսները կեղտոտ են։ Լավ, եղավ, համապատասխան կազմակերպությանը սպասարկող կազմակերպությունների նման հանձնարարական կտրվի, ինչ վերաբերում է ընդհանուր ցանցին տրանսպորտի, եթե հետաքրքիրը այս անդրադառնամ, ապա պատերազմի հետևանքով, միջև հետ լուրջ մաշվածություն ունեինք և պատերազմի հետևանքով ավելիա մաշվել և շատերը վերացել, եթե դրան չի վերաբերվում, առաջկան որոշ համալրումներ լինելու են, նաև նոր երթուղիներ են լինելու ամբողջ երկրով մեկ։ Իսկ ձեր ասած դիտողությունը ընդունեցինք, կփոխանցենք կազմակերպություններին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Երկրորդ հարցին պատասխանում է Տիկին Ղարախանյան։ Շնորհակալություն։ Ասեմ, որ հիմա Արցախի պետական համալսարանը, եթե խոսք Արցախի պետական համալսարանի մասին էր, եւ ընդհանրապես մեր բուհերը անցնում են ինստիտուցիոնալ հավատարմագրման գործընթաց, եւ այդ հանձնաժողովն է ուսումնասիրում բուհի կադրերի հետ կապված, եւ ընդհանրապես բոլոր հարցերը, եթե խոսքը ծածկագրերով, ծածկագրերի անհամապատասխանության մասին է, էլի դա պետք է լուծի այդ հարցը ղեկավարությունը բուհի, հա, բայց մենք մի քանի տարի առաջ ուսումնասիրել ենք, եւ այո, այդ բացը կա, շիֆրերի անհամապատասխանություն, բայց կրթության համապատասխան աստիճան չունեցող կադր այնտեղ դասավանդող չկա, ասենք չունենա իրավունք դասավանդելու բուհում, այդպիսի մարդ չկա, բայց կա ծածկագրերի անհամապատասխանության խնդիր, բազմառարկայություն, որը չի կարելի, չի խրախուսվում։ Տիկին Պետրոսյան, խնդրեմ։ Ուրեմն, Տիկին նախարար, կա դեպք, եւ բակալավրատը ավարտած դասավանդում ա մագիստրատուրայում, կոնկրետ իմ դասավանդող առարկային վերաբերյալ, երբ առկային և գիտությունների դոկտորը, և գիտությունների թեկնածուն, և դացենտ և պրոֆեսորը համապատասխան, առարկան տրվում է ոչ գիտական թեկնածություն ունեցողին, և ընդհանրապես շիֆրը չի համապատասխանողին, և դա մենակ Արցախի պետական համալսարանում չէ, Արցախի պետական համալսարանում այս
pahvatsk vor te grvele verchin 5 tarinerum yev sharunakelov zarganuma da da naev taratsvats e bolor buherum masnavor buherum el duk piti unenaik arten septemberi 1-i vra dasakhosakan tsank'a ararkaneri tsank'a licenzavorvats masnagitutyunneri tsank'a yev duk piti tegyak linek petk che urish haznajoghovner Չենք բարդում, դա անկախ հանձնաժողով է, որը որակի ապահովման ազգային կենտրոնն է, կենտրոնում է ձևավորվում Հայաստանի Հանրապետության, և բացառվում է բակալավրի որակավորմամբ մասնագետը դասախոսի ոչ միայն բուհում, կարող եք անուններով, աննազգաններով դրսում ասել, դա քրեական գործ է ուղղակի։ Եվ չկա հավատարմագրված բուհերում նաև մասնագետ, ով բակալավրի որակավորման դասավանդի բակալավրիատում։ Դե տա կփորձենք առանձին պարզել։ Շնորհակալություն, տիկին նախարար։ Բայց առարկայական ծրագրերը ասեմ, որ ձևավորվում և հաստատվում են բուհի գիտխորհրդի նիստերում։ Շնորհակալություն, տիկին նախարար։ Եղա։ Պարոն Ավակյան, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, հարցս բանկային վարկերի մասին է, ժողովրդին հետաքրում է մեր քաղաքացիներին, այսինքն այդ օրենքը նախագահի հրամանագրով, առաջարկությունով պիտի մինչև 3 միլիոնը այդ վարկերով սուբսիդավորվի կառավարության կողմից։ Հիմա որոշ մարդկանց վրա այդ հաղորդագրություն է գալիս և աշխատավարձներից այդ վարկերը պահվում է, տոկոսները պահվում է, և մի մասն էլ այդ վարկերը, այսինքն հաշվի առնելով, որ պիտի սուբսիդավորվի, այդ վարկերը չեմ մուծում։ Հիմա երբ այդ որոշումը ուժի մեջ մտնելու և այն մարդիկ, ովքեր այդ մուծում են աշխատավարձից պահումներին արդեն արածա, այդ փողերի հարցը ոնց է կազմակերպվելու։ Սպառողական վարկի մասին է, չէ՞։ Այդ հալի, այդ ֆիզիկական անձանց մասին է խոսքը։ Հարկի կոնքրետ դիմ այդ ժողորդը ֆիզիկական անձանց այդ շատ այդ հարցերավան դիմ այլի, դրա համար ուզում եմ ինքիչ պարզաբանիք ժողորդը մշունակ։ Պարոն Մարդուրյուս, հարցին պատասխանում է պետ նախարար, ֆինանսների նախարար, պարոն Մարդուրյուսը։ Շնորհակալություն հարցի համար։ Արդեն նշեցի, որ վարկերի սուբսիդավորման վերաբերյալ առաջարկությունները քննարկվել են Հանրապետության նախագահի մոտ հրավիրված խորհրդակցությունում, նախագահի մամուլի ծառայությունը տարածել է անպատասխան տեղեկատվություն սուբսիդավորվող վարկերի տեսակների, մոտավոր չափերի, այսինքն այն առաջարկությունները, որոնք որ քննարկվել են, դրանք հանրայնացվել են։ Ներկայումս կառավարության կողմից մշակվում է այդ կառավարության որոշման նախագիծը։ Ավելացնեմ, որ այդ առաջարկությունները քննարկվել են նաև Հայաստանի Հանրապետության բանկերի հետ, և այս մոտակա օրերի ընթացքում կառավարության որոշման նախագիծը կդրվի շրջանառության մեջ։ Նաև մենք պայմանավորվեցինք, եթե այս ընթացքում կան առաջարկություններ, առաջարկում եմ նաև պատգամավորներին էլ ներկայացնել դրանք կառավարություն քննարկելու և կառավարության որոշման նախագծի նախագծում ներառելու նպատակով։ Նշեմ նաև, որ համաձայն մեր առաջարկությունների, եթե վարկը ընկնում է այդ սուբսիդավորման ծրագրի շրջանակ, այսինքն եթե ինքը համապատասխանում է, սակայն այս ընթացքում մարվել է, ապա մենք նախատեսում ենք դա նույնպես հաշվի առնել, այժմ քննարկում է, թե ինչ եղանակով, դա կլինի ուղղակի հետագայում հաշվանցում, թե ուղղակի գումարի վերադարձ, այդ զուտ մեխանիզմները քննարկում են, բայց որ դա
հաշվի կառնվի, մենք նախատեսում ենք անպայման այդ դրույթը նախատեսել, որպեսզի արդարության հնարավորությունը պահել, ինչպես գիտեք, սովորաբար այս ընթացքում մի քիչ ավելի պարտաճանաչ վարկառունները միգուցե արդեն մարել են ինչ-որ մասնակի կամ լրիվությամբ այդ մարդկանց մենք դուրս չթողնենք ընդհանուր ծրագրից քննարկող։ Արձագանքում եք, պարոն Ովան։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Ես առաջարկում եմ այդ պարտաճանաչ քաղաքացիներին, եթե հնարավորության դեպքում այդ յետովային փողերը, որ ճիշտ լինելի, ոնց որ ասեցի, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան։ Ազգային ժողովի 12 պատգամավորների կողմից հնչեցվել է 24 հարց, որոնց Արցախի հանրապետության կառավարության անդամների կողմից տրվել է սպառիչ պատասխաններ։